Հայք թերևս սկսեմ հայ-ադրբեջանական հարաբերությունից, մասնավորապես հայ-ադրբեջանական սահմանին ծiroղ իրավիճակից։ Տեսեք, ակտիվ տեղաշարժի մասին նախ հայտարություն է անում Բաքվի իշխանությունը, Բաքվի քարոշի միջոցը, եւ դրան անմիջապես արձագանքում է հայաստանի պաշտպանական գերատեսչությունը, ինչպես նաեւ եվրոպական միության դիտորդական առաքելությունը։ Հերքում են այս տեղեկությունները՝ իր հերթին Փաշինյանը երկու օր առաջ արտահայտում հայտարարություն ինչ որ ադրբեջանը փորձում է պատրվակներ գտնել տարածաշրջանում նոր լայնացավալ պատերազմ սկսելու համար հայք հարցը հետևյալն է ադրբեջանը պատրաստում է սրել իրավիճակը սահմանին տեսեք վերջին հայտարարությունները եթե որ նայենք ադրբեջանական կողմի հատկապես ադրբեջանի պաշտպանության նախարարության մոդ իմ մոդևալ իմ ցանուց շատ փոծակ է դիմո որ տպավորությունը որ դա շատ նման է հողնախապատրաստելուն տեղեկատվական միջազգային հանրության աչքով ապագա էսկալացիա է, որ իբր ներկայացնեմ, որ դա հայկական կոմի գործողություններին պատասխան է եղել, բայց մենք տեսնում ենք, որ թե՛ դե մեր պաշտպանության նախարարությունները եւ այլ կառույցներ ելքում են դա եւ հասկանալով ուտեմ, հայ տրամաբանությունը չի ելնում, որ հայկական կողմը պետք է գնա որովե լավացան։ Այդ պատճառով ցավոք սրտի Իմ իմ մտապահությունները ըլեմ ասում ոչ մի այն իմ շատ փոցագետն է մոտ, որ այսպեսի դա տեղեկատվական աշխատանք է, որը պիսի ցանկության դեպքում կարողանան միջազգային հանրությանը նախապատասել այսպես տեղեկատվական տեղեկատվության տեսակետից ապագա էսկալացիա։ Իսկ ինչու ինչու են ցանկանում էսկալացիաի գնալ, ի՞նչ են դրանով կորզելու։ Դե ինչོས་ մի բացմիծ են կորզել, եւ այստեղ 알파յուսի դավաժարում, որ Ադվադջանի ցանկությունն է ամբողջությամբ չզոկացում հայկական գործունեությանը շրջանում։ Եվ այդ տեսակետից նրանք գտնում տես են, որ շատ հալմար ֆոն է ստեղծվել միջազգային, մենք տեսնում ենք Ռուսաստանը կենթոնացած է Ուկրաինայում, պատեազմի արմուտքի է, արմուտքը նույն այդ կոնֆլիկտի պատճառով պատրաստ չգնալ կողմ գործողությանը Ադվադջանի դեմ հաշվի առնելով Կախվածություն Ադվադջանականներից գործ Ռուսներից ամնակարավորը Հայաստանում Նիկոփաշյանի իշխանությունը, նրանք վստահ են, որ այս իշխանությունը տոնակջը որովը լույս դիմադություն ցուստալ, կազմակերպել, ինչը դա ծուստվեց նրանք հამოзվեցին 44-ի պատերազմի ընթացքում, եւ պետք է նշենք որ նույնիսկ 20 թվականից ավելի այդպես նպաստավոր պայմաններ օդակ միջազգային տեսակետից Ադրբեջան համար, եւ այդ պատճառով նաեւ տեսնում են հարուսական արաբական լույս ճկնաժամը նոն հա է դես անցնույնը Ռուսաստանի դեսպանի վերջի հարցազրույցը մեր գործընկերներից մեկին եւ այնտեղ նա է այդ Միդการտայտես, որ մենք կօգնենք, բայց այնպես է տպավորությունը, որ Հայաստանում ամեն ինչանում են, որ պիսի այդ օգնությունը չլինի։ Դամը Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ այս ֆոնին շատ հարմար ֆոն է։ Բայց, ես ձերք դիեք ինչ երկակի պահ կա։ Հիմա ամեն ինչ Ալևի ձերք մենակ կարող է փոցել ավելի երկար խաղը ավելի զգուշ բազմաթավացություն ունի, որ ու հետագա կող այսպեսի նստա որ պայմանը չլինի, թե դա ցույց տա Հայաստանի ներսում, բայց եւս բայ, մի զգացում ունի, որ այս շատ կործողությունները գնալ, ապա Կամ Ռուսաստանը կամ Արմենդ կստիպած կարող են որևէմ տես պատասխանատվություն է գնալ։ Դամը տեսնենք ոչ անապակնախնդի Համալիևը։ Հայկ, այստեղ զուտ հետաքրքիր է հիշեսնեմ, ուղղակի վերջին շրջանում Բաքվից մենք նույնիսկ այսպես քառցողական հայտարարություններ էինք լսում, եթե դա իհարկե կարելի է քառցողական անվանել, այն բանի շուրջ, որ ոյնակ Բաքուն Երևանի հետ առավել քան մոտ է խաղաղության պայմանագրի հաստատմանը, քան երբևէ նուածի դա ավելի շատ դեկլարատիվ է հայտարարություն, որը որովհետեւ երբ որ կոնկրետ կետի մասն է խոսքը գնում, եք տեսնում, որ որևէ կառուցողական մտածում չկա։ Ստացում է նույնիսկ ամնա բացի մակարդակով նշում են, որ Հայաստանը միակ կողմանի, պետք է տարածքներ վերադասնի։ Նույնիսկ անդունել է, որ Հայաստանի տարածքmen գտնվում նշում են, որ որևէ տարածքից դուր չեն գալու, որովհետեւ կարողանան վերահսկեն Հայաստանի գոտուցները və այլն։ Եվ այդ պատճառով ինստումենտ դաուլշուտ արտակին աուդիտորիային ուղղված այդպեսի հայտարարությունը ու մենք էլ ենք իբր ուզում խաղացում, բայց իրականում տեսնելով որ Հայաստանի իշխանությունը պատրաստ են գնալ ցանկացած գնա զիջման, եթե նույնիսկ այս պայն պատրաստ չեն որոշակի ու ուժային ճնշումից հետո գնում են այդ զիջմանը, ի՞նչ կա՞ դըբջանը ցանկությունի ով է դամամ ասում օնակ ցավոքսը դի կարելի ասել որ եթե նախինում բանկությունները Երևան եւ Բաքվը գնում էին տարածքները ղարքավիճակի դեմ նկատունալով ազատագրված այդ շրջանները արցախի անկողմության ղարքավիճակը ճանաչելու դիմաց, ապա այժմ ցանկلاسه բանակցություններ գումեն շատ այսպես ֆորմուլայի շուրջ տարածքները, աթեն Հայաստանի Հանրապետության ժամանակավոր խաղաղության դիմաց Հայկ Ռուսաստանի արտգործնախարարը վերջին օրերին բավական կոշտ ձևակերպումներ արեց, ասած որ Հայաստանի ղեկավարությունը միտումնավոր Ռուսաստանի հետ հարաբերությունները պլյուսում է։ Ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում եւ արդյոք այս լարված իրավիճակը որևէ կերպ հնարավոր է փրկել, թե այլևս դրա մասին նույնիս խոսել պետք չէ։ Չէ, բդգել հնարավոր է, բայց այլ հացը ցանկություն կա փրկելու։ Ռուսական կողմը ամեն ինչ անում է ցուստալու որ մենք չենք ուզում ավելի ստացմանը գնալ։ Եկեք որոշ հացեր շուտ գոնե ընդհանուր լեզու գտնենք, մի որոշավոր գոնե նվազեցնենք այդ լարվածությունը, բայց այլ խոսքը եթե տեսնենք օրնակ ռեժիոնական լարատ լարատական ռեսուրսների հրապարակումները, այնտեղ Ռուսաստանը թշնամի Նոնիսկ չի զվոնց այն Debtke 00.00 կողրան, ωσտի գոնե անվաշանկի մոտ նույնիսկ այնտեղ իբր ռուսական հետ կեն գտնում մեղադրում են որ ռուսաստանը ամեն ինչ ժամանակ որպես հայաստանի վրա հածակվի անհասկանալի թեզերի հիման վրա եւ եւ նույն ժամանակ մենք նաեւ տեսնում ենք տեսեք ամսի 5-ին այդ հանդիպումը սկզբից խոսում են որ դա իբր պետք է ոգնություն տան հայաստանին ադաբաջանտեն վեճը բացվա որով է ռազմական քաղաքական աջակցության մասին խոսք չի դրնալու միայն տնտեսական եւ չէ հաց է ցակում տտեսական աջակցություն ու դիվանագիա։ Միան գեթե Հայաստանի դիմաց մենք դա շատ լավ կունենք, բայց հասկանում եմ, որ փաստացի այսպեսի հողը նախապատասխնում, որ Հայաստանի շրջանցին ասեն գիտեք, այնպես եթե նույնիսկ Ռուսաստանն այդ վատան արաբացներ չմտածեն, մենք աջակցենք տնտեսական դիվանագիա։ Բայց թե հաճախ իսկ ի՞նչ Հայաստանի շրջանցին ուզում են հա, հարաբեցները ասան այնպեսի ճկնաժամը, որ կարիքը լինի այդ տնտեսական աջակցությունը, elləm ասում ոչ թե Հայաստանի զարգացման համար, այլ դիմակայելու այն խնդիր անկասկած լինելու ռուսաստանի դիարաբեթային ծառման։ Փաստացի ստացվում է գիտեք ինչ հիշում եք այն հայտնի ռեզոնանսը ինչ, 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 ինչ մեծ բրիտանիայի եթե չեմ սխալվում աշխարհական փողնախ փողնախարն էր հայտարարել, որ մենք պատրաստ ենք աջակցել Հայաստանին, գիտես ինչու ինչ, ոչ թե Թուրքիա եւ Ադրբեջան, դեմալ Ռուսաստանի դեմ։ Հիմա ստացվում են նույնն էլ սա է։ Հիմա բոլոր կոմուններ են ամեն ինչ հասկանում են եւ այսպիսի մեսեջներ են մոսկվայից ճնչուց ու հայկական կողմը շատ մոտ է կարող ու գծերը հատելու եւ որ չարդջի այդ քայլին դնալ որտեվ դրանից հետո կլինեն նաև պատասխանատվություն։ Լավրովի հայտարարությունը ձեր խոսքով հենց դրա մասին է։ Այո, ոչ մեր Լավրովը հասկանու՞մ է, որ Լավրովը իր մտածիկը որևէ նոր բան չասաց, միայն մենք տեսնում ենք, որ ավելի է կոշտանում հայտարարությունները, տոնը, տոնայնությունը հայտարարությունների։ Դա չէին ուինք մտքնամիքանամի զառաչել է հայտնել, Ռուսաստանի փոխնախարարներն են հայտնել, Ռուսաստանի հա attacking-ից նախօցյան աշխատանքն եկա, ոչ թե մեխանիկ եմ կան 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 հայտնել։ Մի քիչ մի փոքր ավելի մեծ, դա མ་եմ ասում։ Հիմա այտոնայնությունը մենք կոշտանում։ Եվ շարունակելով ծայր բարձրացած թեման, ապրիլի 5-ին Բրյուսելում նախատեսված Փաշինյանի, Բլինքենի եւ ուրս, Ուրսուլա Ֆոնդերլայնի հանդիպումն են լինելու։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը գնալու է, է եւ փորձելու է Ռուսաստանին այլ ընդրանք քնտրել հենց տնտեսական դիվակացի, այսպես, փաստացի ստացվում է այսպես։ Ну, վերջին ամիսների վնայումք, թե հայտարարություն, թե գործունեություն, Հայաստանի իշխանությունը հստակ ճանապարհը ուեցել ռուսաստաներից հրաժավելու դաշնակցային հարաբերություններից ռուսաստանի նույն ապկից դուս գալիովալ։ Նրանք հասկանում, որ դա ունենալու է պատասխան գործողություններ։ Ռուսաստանը կարող է ազդել Հայաստանի վ հետ տնտեսական ոլորտում։ Եվ դա կարող է առաջացնել սոցիալական լարվածություն Հայաստանում եւ հասկանալով հայաստանի իշխանությունների առաջին ներդի մտահոգված են, թե դա եդ կարող է նեգաական խնդիրներ ծնեցնել։ Դամայն իմ գածկով այս հանդիպման գլխավոր նպատակն է լինելու ստանալ երաշխիքներ, որ եթե այդպիսի քայլերի գնա Հայաստան եւ դա Ռուսաստանի պատասխան գործողությունների, ապա արմատյան գործընկերները կօգնեն ներկայիս հայաստանի իշխանություններին մեղմացնել այդ սոցիալական լարվածությունը, այդ հարվածը հայաստանի տնտեսությանը ալհացը թե դա իշքանով կհաջողվի ես ես կասկածեմ նամ դա այդքան բայց բայց դամաբանություն այլը էլի մասը ցավոքս է ցավոք, դի հայաստանի շահունությունը եւ մեր ազգային գոց ընկերները այս հանդիպում ոչ թե դե դիտակն է որpiece հայաստանի զարգացմանը նպաստելու որովհետեւ մենք են, հիշում ենք նույն 2.6 միլիարդ խոստումը որ այդպես էլ չիրականացավ հիշում ենք չէ բայց ինչ ներկայացնում էին հայ հասարակությանը որ տեսե կարող մոտ կեսը 2.6 նենից շոսելով նա մասին որ դրանից մեծ մասսական արգեք կան ներդումների խոստումներ բայց այդ դա էլ չստացան հիմա էլ այս ներներ այստեղ է լինելու խոսքը փոցել են հայ հասարակության ամոզելու որ մի վախեցեք այդ խզումից ռուսաստանի հարաբերություններ մեծ կոկնեմ բայց գլենի օկտենսիոն թե ոչ նույն պատմությունը ինչու այդ 2.6 միլիարդ դոլարը տաբե պատճառներ գտնեն ինչու դա տեղ չտամադեվեց Եվ Հայկ Հապկի պատասխանն է Նիկոլ Փաշինյանին պատասխանատվության գոտու հետ կապված։ Ինչպես է կսա megenնաբանում ավելի ճարս, հա, ի՞նչ ասաց Հապկը։ Է, նայեք, չէ՞ չատը տակի խալ գնաց, որ որովհետև Հապկը փաստացի ասացին ճանաչեք, նա գիտի, ասի մենք ճանաչում ենք այս առանձնը, որոնք դուք եք ճանաչել, աթեն ձեր հարևանների հետ։ Նու փաստացի ասաց որ մենք Ադրբեջանի հետ միևնույն է առանձնը չենք հստակեցել։ Եվ ցանկացած դեպքում հապ կնույնպես նույնպես կարող ասել դուք չեք ճանաչել կարկովի սահման չի մենք չենք կարող ոչինչ։ Բայց եղ այլ հաց է որ վերջին օրին ոչ վերջին օրին է, բայց վերջին ավելի հաճախ է ներկոլ փաշանը խոսում։ Իհարկե, դաբրի քուսակիցների հանդիպում, տավուշի մնակիցների հանդիպումը որ պետք է անպայման հարևանների հետ սահմանները կարկավոր evaluation-ը ստացվում է, եթե դու ես դու ես ընդունում որ քո սահմանները կարկովը ոչ չի, ապա ինչ ես mezan-ը ուզում։ Եթե որ դու քո սահմանները հստակեցես, դե դա մենք էլ կհստակեցած հստ, ճանապարհ սામանը կպաշտպանենք ցավոք սա դիլեմասում դա ցույց է տալիս այսպեսի խավ է գնում երկու կողմի միջև հայաստանի իշխանություն ասելու մեծակ չճանաչածին սામանը հապնել ասելու դե մենք ոք հոսքից ելնելով ասում ենք դուք ինքդ սામանը չճանաչի մենք էլ չենք կարող պաշտպանել այն սામանը որը ճանաչված չէ ցավոք դա մա դա տեսնենք ոնց կօկտագործեն երկու կողմը շնորհակալություն ձեր ուշի համար հայք